Պետ Առստամյանը իր հետ քննարկում ենք իր զեկույցը, ինքը օպերատիվ վարչության ղեկավարն է պաշտպանության բանակի։ Արդեն լուսանում է, ասում եմ, պարոն Առստամյան, երբևէ մեդիայի համար ելույթներ, հանրային ելույթներ, բան, ինչ եք ունեցել։ Ոսես չեմ ունեցել, ճիշտ ասած։ Մի քանի անգամ եղել է բանակի լրատվական, դուք զինուժով, բան, ինչ որ բաներ նկարել եք, հա, տենց կադրում եղել ենք, բայց տենց ես երբեք ոչ մի ելույթներ չեմ, ու գիտես, դեմքի արտահայտությունը poker face, այսինքն հա քնած չի, հոգնած ա մի քիչ, բայց զրո էմոցիա դեմքի, այսինքն ես անհանգիստ, բան շու խառն եմ, բան, գնդապետ Առստամյանը poker face-ով նյարդերը անջատած, ասում եմ, բայց դուք ձեզ ոնց եք զգում, էլի, ոնց եք այդ զեկույցները, բան, BBC, CNN, Al Jazeera, ով ասես ճանապարհին է արդեն։ Դու ասես ինչ պրոբլեմ ունենք, բայց ինչն է խնդիրը, որ ոսի դու գիտեք, ասի, պարոն գնդապետ, ճիշտ ասած, լավ է, որ այդ մոտեցումն ունեք,